Ես դուրն եմ։ Հաստատ ես ա։ Հաստատ։ Դուք ո՞վ եք։ Ինքն ա։ Ես ձեզ չեմ ճանաչում, դուք ո՞վ եք։ Հլի ուշադիր նայ։ Չես ճանաչում ինձ։ Նորա։ Ճանաչեց։ Հիմա կարող ես քո հարցերը տալ։ Դավիթ։ Ախպեր ներս մտնենք։ Ներս մտնել չկա, ի՞նչ հարցեր, դուք ինձանից ի՞նչ եք ուզում։ Մի երկու հարց ունենք քեզ տալու, ախպեր, ուզում ենք ներս մտնենք։ Հա դու ո՞վ ես։ Ինքը իմ ամուսինն է, Դավիթը։ Ուզում եմ իմանալ, թե ոնց 9 տարի առաջ ինձ խաբեցիր։ Երկար չենք մնա ախպերս։ Մի երկու հարց տանք ու գնանք։ Մի խոսքով, ես այդ ամեն ինչ արել եմ փողի դիմաց։ Ուրիշ ոչ մի բանից տեղյակ չեմ։ Դու ամեն ինչից էլ տեղյակ ես, եղավ։ Դա հանգստացի Նորա։ Ինքը խաբում ամես։ Ես չեմ խաբում։ Նորա ջան, ես չեմ իմացել, քեզ ինչի համար են ուզում Դուբայ տանեն։ Խաբում ա։ Խաբում ես։ Թող ներս մտնենք, հա։ Ախպեր, թող ներս մտնենք։ Ես ի՞նչ ա։ Դավիթ, մի սպանի սրան, խնդրում եմ։ Ներս անցի։ Վայ հորս արև։ Ներս անցի։ Չսպանես սրան։ Հերիկա էլի, հերիկա գնա զգաս, ոնց որ վանդակում պահած մուկլն ես, ի՞նչ ես գնում գալիս, հանգստացի մի հատ։ Ներվերից քո նման անջատաշի, որ հանգիստ նստամ։ Ես այդ լյովայի մասին նենց ես մտածում, ոնց որ դու իրա կնիկն ես, թող լյովայի կնիկը մտածի։ Ռուբեն, ես լյովայի մասին չեմ մտածում, ես մեր մասին եմ մտածում, դու հասկանում ես, եթե Դավիթը ամեն ինչ ճիշտ իմանա, հետո մեր վրա դուրս գալու։ Դավիթ սարքեցիր, ես իմինչ։ Ես նրանց ընկերներ ունեմ, որ ասեմ է Դավիթին մի րոպեմ կվերացնեն։ Քո միակ ընկերը Լյովան չի։ Թող միակ Դավիթը կոշտ խոսի, տես ոնց ա Լյովան ամեն ինչ խոստովանում ու մեզ գցում կրակը։ Նենց խոսեցիր, ես էլ սկսեցի անհանգստանալ։ Մի հատ հանգիստ տեղդ նստի։ Ռուբեն, չես հասկանում, չեմ կարողանում հանգիստ նստել։ Չես հասկանում, դժվար ա հասկանալը։ Փու։ Ուրեմն հել գնա սենյակդ։ Մի գնա արի, արդեն ներվայնանում եմ։ Միակ հույսս Նորան Աստված ջան, գոնե Նորան Լյովայի կողքը լինի ու կարողանա փրկի այդ վիճակից հանի։ Լավ կլինի, հանգիստ եղի։ Մենակ մի այդքան նվնվա էլի։ Լավից վատից ապրում էինք, թե ինչի համաձայնվեցինք, մենք այդ Նորային օգնեինք։ Որովհետև մի րոպեում այնքան փող ես առնում, որ իրեք ամսվա մեջ այդքան փող չես առնելու։ Ռուբեն, մենք այդ փողը չենք մարսելու, ես զգում եմ։ Լսիք առը, նոմնոց արա, արդեն ինձ հունից անում ա, ասի հել գնա սենյակդ, արդեն ներվայնանում եմ արդեն։ Գիտես, նա տպավորություն ա, որ դու փողի համար կնոջդ էլ կվաճառես։ Հել գնա սենյակդ։ Ռուբեն, փորձես վրես ձեռք բարձրացնես, փորձես վրես ձեռք բարձրացնես, գնա սենյակդ, սենյակ դուրի։ Ես ի՞նչ կնիկա։ Լյովա մի բան արա, գործը ցարքի գոնը փող առնենք։ Չճարծվես Լիո ջան, դու խոփապեր։ Լիո հանգած չկոտրվես ախպեր ջան։ Սխի չի վերցնում։ Ախ, կրոց ներվայն։ Ասում ես որտեղից ես ճանաչում կնոջս։ Դե բարեկամներից տան եմ ծանոթացել։ Որ բարեկամներիդ։ Դե ինչ կարևոր ա, իրենք ես ամենի հետ կապ չունեն։ Որ հարց եմ տալիս պատասխանի, ինձ համար ամեն մանրուքն էլ կարևոր ա։ Դե
Քերոստակ ու տանը։ Նրա կինն ու նորան ընկերուներ։ Դրանց անունները ասա։ Անունները Կարինե ու Ռուբեն։ Չեմ հիշում, որ Կարինե անունով ընկերուհի ունենայիր։ Որովհետև իրանց հետ դադարել եմ շփվելը, միջև քեզ հետ ծանոթանալը։ Չես ճանաչում դու իրանց։ Բա ո՞նց հայտնվեցիր նրանց տանը։ Քո բանտ նստելուց հետո։ Ո՞նց դու բանտ ես նստել։ Երոպե սպասի։ Շառունակի նորը։ Ինչի համար ես նստել։ Մարդասպանության։ Իսկ հիմա ձենը կտրի էլ հարց չտաս։ Հոսա նորը։ Իր ամուսինը գիշերային աշխատանք ուներ ու տենց գնում էի իրանց տուն գիշերները հանգստանալու մի քիչ։ Երեխուց։ Մորից հետո։ Հետո։ Դե ժամանակին մեկը կար, ինձ փող էր տալիս, որ սիրուն աղջիկներ տանեմ մոտը, ովքեր համաձայն էին Դուբայում աշխատել։ Բա ասում ես տիպողաբար ես հայտնվել Դուբայում։ Հա, որովհետև ինքը ինձ խափել, ասել էր, որ Երևանում ինձ համար լավ աշխատանք ունի, ասա որ տենց է։ Հա, ճիշտ ասում, Դավիթ ջան։ Բանոր ուրիշ բան ասեցիր։ Դե 9 տարի է անցել։ Ամեն մեկի մի բան խափում էի, ես ինչ հիշեմ նորային ինչ եմ ասել։ Բայց հիմա հիշեցիր, չէ։ Հա, հա, ճիշտ ասում։ Դու գոնե հասկանում ես, որ հանգիստ կարող եմ քեզ պատժել։ Ես արդեն պատժված եմ։ Նորացին երեխես մեռավ, ինձ թողեց գնաց։ Ինչ էլ ունեի, չունեի, սաղ խաղատներում բարի տվեց։ Հիմա էլ ստեղ եմ ապրում վարձով։ Ապրելս որնա գոյատևում եմ էլի։ Հենց էլ պտի լիներ, բա գիտես վայլելու էիր, հա։ Միատ հանգստացիլը։ Դավիթ, դու չգիտես սրա պատճառով ես ինչերի մեջ եմ եղել, 9 տարի ես հեռու եմ ընտանիքից ու երեխուց եմ ապրել։ Դու չգիտես ինչ սանջակների մեջ եմ ես եղել։ Անջան, Դավիթ տան, չէ։ Չէ։ Այդ լավ է։ Անի, իսկ ինչու ես մենակ նստել, ինչու Գաբիի հետ չես խաղում։ Որովհետև Գաբին տանը չի։ Էլի տանը չէ, բա ուր է։ Չգիտեմ, Գաբին դաժե մորաքույրին չի ասում, թե ուր է գնում։ Դաժե չի, նույնիսկ, քանի անգամ քեզ ասեմ։ Դաստալու ժամանակ ես գտել, մամա։ Անի, ինչ է եղել արևս։ Ո՞վ է նեղացրել իմ Անուշի կողջիկուն։ Մորաքույրն ու Գաբին։ Մորաքույրն ինչու է նեղացրել։ Իր ժամանակվանից մինչև հիմա Մարամի հետը։ Մինչև հիմա ինչ են անում ես կան ժամանակ։ Ամեն ինչ, իրար հետ հաց են ուտում, իրար հետ խաղում են, մի խոսքով ամեն ինչ միայն իրար հետ են անում։ Իսկ քեզ չեն առաջարկել, որ դու էլ միանաս իրենց։ Մորքույրն առաջարկելա։ Եվ դու իհարկե մերժել ես։ Հա, որովհետև քուրիկդ մոռացելա, որ ինքը իմ մորքույրն է, ոչ թե Մարիամի։ Իսկ Մարիամի տրամադրությունը ո՞նց էր։ Ես ինչ եմ ասում, իսկ դու ինչ ես հարցնում։ Մինը, իր արևս։ Ես արդեն տանն եմ, իսկ դա նշանակում է, որ դու էլ մենակ չես, մենք միասին կարող ենք… Մորքույրն ու Գաբին իբր մեր համար են եկել Երևան, բայց իրականում թքած ունեն մեր վրա։ Չէ, այդպես կոպիտ մի խոսիր։ Գաբին արդեն չափահաս մեծ աղջիկ է, նա չի կարող ամբողջ օրը տանը նստել, հա։ Իսկ մորաքույրն էլ ուղղակի ուզում է Մարիամի դրամատրությունը բարձրացնել։ Մարիամի դրամատրությունը բարձրացնում, այս կիմը կցում է։ Անի ջան, մորաքույրն ուզում է, որ Մարիամը հաշտվի մեզ հետ, նա իրականում շատ լավ բան է անում։
ինչ անումա թողանի, մեկա Մարիամը մեր հետ չի հաշտվելու, քանի դեռ դու ես տանն ես ապրում։ Մեր բոլորի համատեղ ուժերով այնպես կանենք, որ Մարիամը այդ մտքի հետ կհաշտվի, որովհետև ես միշտ այս տանն եմ ապրելու։ Հասկացա՞ր, իսկ դու մի նեղվիր, ես հիմա կբարձրանամ վերև, հագուստս կփոխեմ ու կիջնեմ ու ինչ կուզես կանենք, լավ։ Հիմա կգամ։ Դեմ չես լինի, որ ես տեղ ծխեմ։ Չէ, ես ծխողոտի ծխից միայն նեղվում եմ այն ժամանակ, երբ փոքր ու փակ տարածքում ենք լինում։ Լավ, ուրեմն ես այնպես կծխեմ, որ դու չզգաս ծխախոտի հոտը։ Դու էլ ես վատ վերաբերվում ծխող կանանց։ Չէ, մաման էլ է ծխում, բայց ես նրա շատ եմ սիրում։ Այդ ակրքիրա գիտես։ Ինչը։ Դե որ այդքան սիրում ես մամայիդ։ Բոլերն էլ շատ են սիրում իրենց մամաներին։ Իհարկե, բայց ձեր դեպքն ուրիշ է։ Քո մայրը քեզ թողել է, երբ դու փոքր ես եղել։ Դու 9 տարի իրեն չես տեսել։ Ու իր մասին քեզ բավականին շատ վատ բաներ են պատմել։ Այդ բոլոր պատմած բաները սխալ է։ Իմ աման շատ լավն է։ Ինչ գիտես։ Առավոտյան, որ ես նրան հանդիպեցի, մաման ինձ ամեն ինչ պատմեց։ Ես հասկացա, որ նա համ ինձ է սիրում, համ էլ Անիին, ինչքան էլ չի տեսել նրան։ Ձեր կյանքը ոնց որ շատ հետաքրքիր գիրք լինի դրամա ժանրում, որ կարելի անվերջ կարդալ ու երբեք չի ձանձրանալ։ Դու սիրում ես գիրք կարդալ։ Իհարկե սիրում եմ։ Ես Իսպանիայում շատ մեծ գրադարան ունեմ։ Ու երևի մի օր չի լինում, որ ես գիրք չկարդամ։ Իսկ դու սիրում ես կարդալ։ Շատ եմ սիրում։ Գրքերը իմ ամենալավ ընկերներն են։ Ինչի՞։ Որովհետև երբեք չեն ստում ու միշտ օգնում են դժվար պահերին։ Քո ամենասիրելի գիրքը Փոքրիկ իշխաններ, չէ՞։ Դա էլ եմ շատ սիրում, բայց ամենասիրածս չի։ Իսկ որն է քո ամենասիրելին։ Պապայիս գրածը։ Պապան գիրք էլ է գրում։ Հա, պատմված կա, բայց դեռ տպագրած չի, ձեռագիրը։ Իսկ ես կարող եմ կարդալ։ Իհարկե, ուզում ես բերեմ։ Շատ կուզեի։ Իմ ջերանում է, հիմա կբերեմ, լավ։ Լավ։ Հրաշալի երեխա է։ Թե ինչի Անահիտը լես ու չի գտնում հետը։ Տարօրինակ կինաքույրս, տարօրինակ։ Վեր գաս։ Ինչի՞։ Մեզ կտանես են մարդու մոտ, ով նորային Դուբայ է տարել։ Ես քեզ ասել եմ, չէ՞ Դավիթ, որ այդ մարդուն ձերբակալել են Դուբայում կանաց տրաֆիկն ուղով զբաղվելու համար։ Դրա համար ես կարողացել եմ փախչեմ Հայաստան։ Դե ուրեմն այդ մարդու անունն ասա։ Անունը։ Ինչի՞ ես նայում Նորային, անունը չգիտես։ Անունը ասա։ Դու չխոսաս, ձեն չանես։ Միջև հարց չտամ, չխոսես, հասկացա՞ր։ Նորը հասկացա՞ր։ Հասկացա Դավիթ, հիմար չեմ։ Անունը ասա։ Ախր անունը։ Ինչ աշխատել ես այդքան հետո, անունը չգիտես։ Դես մի քանի անգամ եմ հետո աշխատել, այն էլ ինձ էլ խապեց, փողը չտվեց։ Վախենում ա ինքը, հաստատ վախենում ա։ Ձենդ խոսա։ Այդ անասունը իմանա, որ անունը տվելա, կվերացնի սրան, Դավիթ։ Հա, հա, ինքն էս վտանգավոր է ինձ կսպանի։ Ինքան մարդու գլուխ ա կերել։ Վտանգավոր ա, հա։ Արա լսի հելը, այդ վախենում ես, չես վախենում, որ ես հենց դե թողեմ քեզ։ Անունը ասա։ Անունը ասա, այդ ականք։ Թե չէ վերջին մարդը կլինեմ, որ մտնում ես։ Ինքը երբեք Աշոտի անունը չի ասի։ Աշոտ էր անունը, Աշոտ։ Անգարնը չգիտեմ, ես մեղավոր չեմ, էլի չսպանեք ինձ անգարնը։
Կներես մի ամիտ դուրս թռա վերանիցս։ Մի ամիտ, հա՞։ Դավիթ! Դավիթ կանգնի։ Չեմ հասկանում, այ հիմար չէր կարում մի բան ասեիր։ Նախորդ պետք է զգուշացնեի։ Գոյելի որ այսքանն էլ ասացի։ Մնացե։ Ստեղ մնաց։ Կարող է հետ գան։ Լսի, հետ գան չկա։ Ես դեռ համար խաղալիք չեմ։ Ներելուց փորձան։ Սրա փողը պետք է ավելացնեի քեզ։ Դավիթ։ Ուկ ու գնացել ա։ Ոնց էս ոչ խարել արեք հարամեց։ Պատասխանի, Դավիթ, պատասխանի։ Ամջան, ախպերես, մենք միշտ իսենց իրար հետ լավ կլնենք, ախպերես։ Լավ կլնենք այն ժամանակ, որ սենց միած սիրուն աղջիկ էլ իմ համար բերեիր։ Թե չէ դու կայֆավատ է կնում, որ ես անկապ նստած եմ։ Իմ նման սիրուն աղջիկ չես ճարի, համո ջան։ Էդ քեզ մենակ թվում ա, լիքը չի։ Պրոստը գրիգը էգոիստ ա, մենակ իրա մասին ա մտածում։ Ամոթ իստ է տենց բան կա։ Էս դու, էս է Լիզան, ինչ ուզում եք արեք, ախպեր։ Ես ինչ ասելու բաներ։ Հավետ նանեմ, դու չես եք ես թե որ տաժաս, հենը համոյսը տաժա, ինչ տարբերություն։ Տարբերություն կա, ես քո հետ եմ եկել։ Հավետ նանեմ, դու մեր հետ ես եկել, մեր, հենց որ համջան, ոնց ուզում ես։ Գրիգ։ Ամել մի բան ասեմ, իմ հետ ավելի հետաքրքիր ա, ցավատ տանեմ, այդ հաստատ իմացի։ Դու իմ ճաշակով չես։ Է, արա դե որ սենց էր ելնելու շուտ ասեիր իմանայի չգայի, կամ էլ գալուց իմանայի ոնց գայի։ Ես վեկա Լիզա, ու համոյս չնեղացնես։ Ճիշտ ասում, ցավը տանամ։ Ես վեսամ նեղացկոտ տղա եմ, ինձ մի նեղացրա։ Փողերը քեզ բա, ինձ քո փողերը պետք չեն։ Ինձ դու ես պետք։ Լսացիր ինչ եմ ասում։ Լսուս մնա։ Ես ողեր։ Ես, գրիգի նոր ընկերուհին ա։ Նենց որ մոռացի գրիգի մասին ու արիր արետ ժամանակ անցկացնենք, ցենտր ժամանակ։ Բայց գրիգը չէր ասել, որ ընկերուհի ունի։ Ա, ոնց որ գրիգի կնիկը ընես, մոռացի էլի, ապրիքու համար փողը կա, ամեն ինչ կա։ Այս փողը ես էլ դու գնա ինչքան ուզում ես աղջիկ կծրու քո համար։ Շող ջան, ծանոթացեք, Գաբինա։ Հոլա, այսինքն։ Այսինքն, Գաբին Իսպանիայից ա եկել, ուզում ասի բարև ձեզ, բարև։ Բամեր կուկլեն հայերեն չգիտի։ Քեզանից էլ լավ գիտեմ, անունը դիչ ա, Թրաշով տղա։ Թրաշով տղա։ Գերի Գաբիտ, բայց լավն ա, հա, հումորով ա, անունս համոյ ա, Հոլա ջան։ Լիզա։ Համո ու Լիզա, շատ եք սազում իրար, սիրուն զույգ եք։ Մենք զույգ չենք, ես իրականում գրիգի… Ինչ խմես, Գաբի ջան։ Ինչ որ դուք։ Դե մեզ բարի ժամանց։ Այ հիմա իսկականից բարի ժամանց։ Բարի ժամանց։ Իմ սիրած երգնա, գիտես։ Ինչ է գրելով։ Դե գոնե մի հատ զանգի էլի։ Շամ քանիս նեղավ։ Ասա Ռուբեն։ Ինչ ասեմ։ Չէր կանչում ինձ։ Ես։ Չէ։ Ելևի ականջները դա ձեն տալիս։
բայց ինչ որ բան էիր ասում։ Հա, ասացի, բայց քո հետ չէ։ Ռուբեն, ես ու դու տանը մենակ ենք, ում հետ էիր խոսում։ Ես ինքս ինձ հետ էի խոսում։ Խելացի մարդու հետ խոսելը հաճելի է։ Բայ, Ռուբեն ջան։ Աչքիս ծերացել ես արդեն։ Այ, որ դու ստեղ չէր, ինքան լավ էր։ Թող գնա սենյակդ, էլ թող հանգիստ վեր ընկնեմ, ինչ ես ուզում։ Ռուբեն, քեզ չի անհանգստացնում, այն որ ոչ Լիովան, ոչ Նորան, ոչ զանգում են, ոչ էլ գալիս են։ Անհանգստացնում է, բայց ինչ անեմ, մինչև դրանցից մեկն ու մեկը չզանգի, մինչև դրանցից մեկն ու մեկը չգա, ես ինչ անեմ։ Իսկ եթե չհայտնվեն։ Դե, եթե չհայտնվի, մի բան։ Այն մի ռոպե, հեն Լիովանը սպասի։ Ալո։ Հա, Լիով ջան։ Ո՞նց ես։ Ինչ։ Ինչ ա եղել։ Զենք։ Ինչ ենք Ռուբեն, ինչ ենք, ինձ ենք իմասին ախոսքը, ինչ ասում։ Մի ռոպե, լսում ես, որ լսում ինչ ասում, էլի։ Լավ, չլսեցի, մի հատ նորից ասա, այն ինչ ա եղել։ Դու նորմալ ես, քո մոտ ամեն ինչ նորմալ, հա։ Հա, հա, դե լավ ա, լավ ա, հա։ Ասա բա Նորան ուր ա։ Լավ, Նորան գնացել ա։ Ասում ա, հա, գնացել ա։ Իսկ Դավիթը գնացել ա։ Դա, հա, ասում ա, Դավիթն էլ ա գնացել։ Հավատացել ա։ Լավ, հլը մի ռոպե, ինչ ես ուզում, թող հանգիստ խոսամ, էլ ինչ ա եղել։ Դավիթը հավատացել ա, որ Լիովան այդ մարդն ա։ Լավ ասել ու մի բան։ Լյով, հելը ինձ մի բան ասա, Դավիթը հավատացել ա։ Ասում ա։ Հա, վայ փառք Աստծո։ Ապրես։ Փառք Աստծո։ Հա, ախպեր ջան։ Հա, ցավը տանը, փողոտ կտամ։ Հա, քո հիմա, Լյով, դու հիմա քո ինչին ա պետք այդ փողը։ Է, դե լյով։ Հա, լավ։ Եղա, վեսա կբերեմ, լավ։ Հա, եղա։ Ախք, փողը տուր է, փողը տուր։ Գնում ես հիմա։ Հա, բա ինչ անեմ, տանում դրա փողը կտամ իրան, պրծում եմ։ 10,000 ես չէ տալու։ Հա, բայց այդքան ենք պայմանավորվել, 10,000-ից ավելի պիտի տամ։ Ես Լիովան շատ լավ եմ ճանաչում, Ռուբեն։ Լիովան այնքան ա չափազանցնելու, այնքան ա գլուխ գովալու, որ իր արած գործի արժեքը բարձրացնի։ Եկին ինչքան շատ ես խոսում, ինչքան ուզում ա գլուխ գովա, ինչքան ուզում ա խոսա, ինչքան ուզում ա բան ասի։ 10,000-ից ավել տվող չկա։ Ես գնացի։ Ով կմտածեր, որ մի օր Մարիամի մայրը հայտնվելու ա։ Քիչ չի պարզվելու ա, որ ընկերուհիս ա մի հատ էսենց պատմության մեջ ա մեզ գցելու։ Լյովան ինչ-որ զենքից էր խոսում։ Աշկից այդ մարդասպան Դավիթը հետը զենք հաբերել, որ վախեցնի։ Աստորեն ապրել Լովամոր չի վախացել։ Ես դրանից չի սպասում, ճիշտ ասած։ Ախուր էր Նորան Դավիթի հետ հաշտվել ու էլ մեր տանը չապրել ու ինձ էլ միշտ փող տալ։ Բա այդ Մարիամ ինչ ես տեսնում, ժամանակին մուրացկան էր, իսկ հիմա… Անարդար այլ ես աշխարը, անարդար։ Որտեղ ես, պապ։ Մամային տեսել ես։ Չեք հաշտվել։ Լավ։ Իսկ երբ կգաս։ Եղավ։ Անահիտը սա կարդացել ա։ Չէ, մենակ ես ու Եվան ենք կարդացել։ Հա, իսկ Եվային դու ես տվել, որ կարդացե պապան։ Ես եմ տվել։ Իսկ ինչի Անահիտին չես տվել։ Չեմ ուզում։ Այսինքն դու միայն տալիս ես մտերիմներիդ։ Չէ, տալիս եմ միայն նրանց, ով կկարդա ու կհասկանա։ Հա, փաստորեն այնքան էլ լավ կարծիքի չես իմ քրոջնոսին։ Քո դուրը եկավ։ Դեռ կեսն եմ կարդացել, բայց գնալով շատ հետաքրքիր է։ Գնալով ավելի հետաքրքիր է դառնալու։ Այն որ հայրիկըդ շատ լավ ա գրում, դա փաստ է։
Ինչ լավ զբաղմունք եք գտել դες համար։ Այս երբ ես վերադարձել։ Մեկ ժամ կլինի։ Անին ասաց, որ արդեն քանի ժամ է միասին մտերմիկ զրուցում եք։ Դու ճիշտ ես ասում։ Մարիամը շատ լավ, բարի ու խելացի աղջիկ է։ Իր հետ զրույցը շատ հետաքրքիր է ստացվում։ Այդպես էլ կա։ Պարզապես վերջին շրջանում մի փոքր չարաճճի է դարձել եւ նեղացնում է իր ընտանիքի անդամներին։ Դու ընտանիքի անդամ ես անեիդ։ Լսեցիր, սա էլ քո ներկայությամբ։ Ասեմ կնեղանաս։ Ինչ, նրա պատճառով ուզում ես ինձ նեղացնել։ Չէ, չեմ ուզում։ Ուղղակի չեմ կարող չասել այն, ինչ արի ես մտածում եմ։ Նրա հետ ընդամենը մի քանի ժամ է ինչ մտերմացել եք։ Իսկ ես քո 38 տարվա քույրն եմ իմորուցիր։ Իսկ դու մի բարթացրու։ Պարզապես չեմ կարող չասել այն, ինչ ես մտածում եմ, ու ի դեպ իհոգուդ քեզ։ Բայց դու լսեցիր, չէ՞, ինչ ասաց ինձ։ Իսկ դու դրանից առաջ իրան այնպիսի բան ասացիր, որ չպիտի ասեիր։ Ես իրան պատմում եմ, թե դու ինչ լավ բաներ ես ասել իր մասին։ Իսկ դու գալիս ես ամեն ինչ փչացնում ես։ Գիտես ինչ։ Մարեմը պետք է հաշտվի այն մտքի հետ, որ ես նրա ընտանիքի անդամն եմ։ Ներիր քույրս, բայց դա փաստ չէ։ Գրիգն ասաց, որ երկու օր առաջ եք ծանոթացել։ Նենց որ քեզ բեսամ սիրահարվածի տեղ մի դիր, ներվայնանում եմ։ Ընկերոջս պահվածքը ուղղակի ահավոր է։ Շատ եմ վիրավորվում։ Եթե հույս ունես Գրիգը քո հետ պսակվելու է, հենց հիմա, հենց այստեղ հույսդ կտրի։ Հարցը պսակվելը չի, ուղղակի էլեմենտար հարգանք։ Ես այդ էլեմենտար հարգանքը քո հանդեպ ունեմ։ Արի իմ հետ եղի ու չես փոշմանի։ Այս փողը, ես եմ դու։ Գնա ինչքան ուզում ես համար աղջիկ կծիրու։ Այսուր գնացիր։ Լրիվ ներվերիս վրա ազդում ես, գրիգեցում ես բերել։ Արի լաղջի, հավաքի քեզ հետս նորմալ խոսա։ Թե չէ սիրուն ոտերդ հենց ըստ է կջարդեն։ Հասկացա՞ր։ Հասկացա՞ր թե չէ։ Հասկացա, բայ։ Դե արի մոտս։ Արի, արի։ Ահ, հոգնեցի։ Սաղջիկը հոգնել չէ, ոնց որ մաշտից մատը լինի։ Գրիգ ջան, ես ոնց որ լավ էլ ժամանակ եք անցկացնում։ Դու ինքանքս դուք։ Անտիր։ Հենելի կանչումա։ Հենելի մետ պարեմ կամ, բոմբա է բոմբ։ Ես գրիգը անճաշակի մեկնա։ Դու այդ հոլայից 1000 անգամ լավն ես։ Հա, որ։ Որը 100%։ 1000 հատ դրա նման ալներ, թե քո հետ փոխեի մեռնեմ կյանքին։ Ինչ ես եկել նորա։ Որովհետև քո ամուսնու ու հիմար ընկեր վերջին պահին խառնեց ամեն ինչ։ Ոնց։ Ոնց, բայց հեռախոսով ասաց, որ ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ լավ է անցել։ Խափելա։ Ոնց խափելա։
Ոնց խապելը։ Նորա, դե հիմա դու պատմի, տեսնեմ ինչ ա կատարվել։ Կարա, խնդրում եմ, սուս մնա։ Հետո կպատմեմ։ Ստեղ ես, մամ։ Բա ինչու եկար։ Մարամը եկավ ննջարան, դրա համար էլ եկավ։ Վիճել եք։ Դե ուղղակի չեմ ուզում տեսնեմ նրա ամրոտ դեմքը։ Լավ, դե արի կողքս նստիր, ես էլ արդից կօգտվեմ քեզ մի քիչ քսիր։ Մամ, դու հաճախ ես գնալու քո օֆիս։ Բայց կամաց խոսիր։ Մամ, բա որ պապան քեզ այնց հարցնի, ինչ ես նրան պատասխանելի։ Աստծո, ցածր խոսիր։ Մամ, այստեղ ոչ մեկ չկա ու ոչ մեկ չի կարա լսի ու իմանա, որ քո ամբողջ հարստությունը վերադարձել է։ Ունի կամաց։ Անահիտ, ես ճիշտ լսեցի, քո ունեցվածքը քեզ հետ վերադարձվել է։